պլացմինդա վրացերենից թարգմանաբար նշանակում է Սուրբ Տեղ։ Այսպես է կոչվում Թբիլիսիի հին քաղաքի թաղամասերից մեկը, որը գտնվում է համանուն Լեռան լանջին։ Կոտամեսխին թաղամասի հայտնի փողոցներից է, իր ոչ պակաս հայտնի համար 7 տնով, որտեղ ժամանակին հյուրընկալվել են համաշխարհային կինոյի ներկայացուցիչներ։ Մթացմինդա թաղամասում ենք։ 1924 թվականին հենց այստեղ է ծնվել, այս տանն է ապրել հայտնի ռեժիսոր Սերգեյ Փարաջանովը։ Աշխարհահռչակ ռեժիսորի տան մասին այսօր վկայում է միայն հուշատախտակը, որը բացառապես վրացերեն է։ Տունը փոփոխված է, նախկինից շատ քիչ բան է պահպանվել։ 20 տարի առաջ 5000 դոլարով այն վրացի մի ընտանիք է գնել Փարաջանովի որդուց Սերգեյից եւ վերանորոգել։ Это был очень старый дом. Սա շատ հին տուն էր, եթե չվերանորոգեինք, չեն կարող այստեղ ապրել, ոչ գազ կար, ոչ ջուր։ Մանանա Ախալյան ասում է, որ տունը գնելիս այն վթարային էր, հետագայում իրենք ամրացրել են։ Պատմում է նաև, որ ամբողջությամբ դատարկ է եղել։ Փարաջանովից մնացած միակ իրը խեցե մի ափսե էր։ Այստեղ էր Փարաջանովի սենյակը, մոտավորապես 22 քառակուսի մետր։ Այն ժամանակ այստեղ ամբողջությամբ պատշգամբ էր։ Նրա սենյակում շատ անտիկվար իրեր կային, քանի որ նա սիրում էր բանկաներ հավաքել նույնիսկ աղբից։ Դատարկ տարաներ էր հավաքում և տարատեսակ իրեր պատրաստում։ Հարուստ երևակայությունն ամեն ինչի համար բավականացնում էր, և ձեռքերն էլ հմուտ էին։ Տանտիրուհու Մանանայի խոսքով իրենց տուն ամեն տարի հարյուրավոր մարդիկ են այցելում։ Շատերը կարծում են, թե այստեղ է Փարաջանովի տուն-թանգարանը, մյուսներն էլ տեղյակ են և գալիս են պարզապես տեսնելու հայտնի ռեժիսորի բնակարանը։ Զբոսաշրջիկներ են գալիս Հնդկաստանից, Կրասնոդարից, հենց հասնում են տան առջև, ծնկի են գալիս ու անհակ շունչ են քաշում։ Մի աղջիկ եկավ, ասաց, որ ուզում է մի գիշեր այստեղ անցկացնել, ու քնեց այն մասում, մի սենյակա այնտեղ, երբ Մարչելո Մաստրոյանին էր եկել, այդ սենյակում էր իջևանել։ Հարևանները պատմում են, որ նա անձրևանոցով էր այդեղ քնում, քանի որ անձրև էր և տանիքից կաթում էր։ Այստեղ է Փարաջանովն ընդունել իր ընկերներին, որոնց թվում էին հայտնի Մարչելո Մաստրոյանին, Անդրեյ Տարկովսկին, այս հատվածում էլ հարևանների հիշողություններով կազմակերպել են բազմաթիվ խնջույքներ։ Բոլորը խնդանում էին նրա համար՝ Պլիսեցկայան, Վիսոցկին, Մաստրոյանին, Գինսբերգը, նրա մոտ միշտ հյուրեր կային։ Քիչ թե շատ հանգի շրջանը առավոտյան 11-ից 12-ն էր, որից հետո սկսում էր տարատեսակ հյուրերի հոսքը, խոսում էին արվեստի ստեղծարարության մասին։ Սերգեյը ոտի վրա ինչ-որ գաղափարներ էր տալիս, պատմեր բանտային կյանքից։ Դրանք ամենահետաքրքիրն էին։ Հարևանների վկայությամբ հայազգի ռեժիսորը շատ առատաձեռն էր բոլորի նկատմամբ, պարբերաբար նվերներ էր տալիս, սակայն մշտական աշխատանք հետևաբար գումար չունենալու պատճառով պատահում էր, որ սոված էր մնում։ Մի անգամ նրան տեսա եկեղեցում, ողորմություն էր խնդրում։ Ասացի Սերյոժա, չես համաչում, առանց գուլպայի էր, երկար անձրևանոցով։ Ասաց թող իմանան այդ ստոր կոմունիստները, որ վրացի մեծ ռեժիսորը մուրում է։ Ես ու Սերգեյը մի անգամ ծոված էինք, և ոչ մեկիս մոտ ոչ մի կոպեկ չկար։ Մտանք բակ, աղբամանի կողքը երկու բորբոսնած խաչապուրի էր դրված։ Փարաջանովը վերցրեց դրանք, քերեց բորբոսը, դրեց թավայի մեջ, մի քիչ յուղ ավելացրեց, ձուջ արտեց վերևից, ու մենք նստեցինք ու կերանք։ Այս տարի լրանում է ռեժիսորի 90-ամյակը։ Սա Փարաջանովի Թբիլիսյան միակ բնակարանն էր, որը նա ժառանգել էր ծնողներից։ Կյանքի վերջին տարիներին թոքերի քաղցկեղը բուժելու նպատակով ռեժիսորը նախ մեկնեց Մոսկվա, այնուհետև Երևան, որտեղ էլ 1990-ի հուլիսի 21-ին մահացավ։ Մահվանից մեկ տարի անց Երևանում բացվեց նրա տուն-թանգարանը, որտեղ ցուցադրվում են Թբիլիսիի բնակարանից բերված կահ-կարասին, կոլաժները, մանրանկարները և գծանկարները։
Իդլե սոսեդի բու խարոշի իդլե ծիր։ Թե հարևաների, թե բոլորի համար լավ մարդ էր, նրա հետ հետաքրքիր էր, կարելի էր խոսել ցանկացած, բացարձակապես ցանկացած թեմայի շուրջ, եւ լավ, եւ վատ, առեղծված այն մարդ էր, ափսոս, որ նա մեզ այդքան շուտ լքեց։